ես հիմա մի մեջբերում կկարդամ մի կնոջ պատումից, ով երբ հասել էր Երևան, բնակեցվել էր բարեկամների տանը, բայց շատ կարճ ժամանակ հետո ոչ ստիպողաբար իր կամքով եւ իր ընտրությամբ տեղափոխվել էր հանրակացարան, Մարաշի հանրակացարան։ Հետեւյալն է նշում. սկզբից որ մտել եմ, մեկա էլի որ քո տունը չի, ինչքան էլ շատ լավ ընդունեն, մեկա հոգեպես ճնշված ես զգում։ Հա, շատ լավ տեղ է, շատ լավ տուն է, ամեն հարմարություն կա, լավ մարդկանցով շրջապատված, ասում ենք, խոսում ենք, բայց մեկա իմս չի, քանի օր եմ ստեղ մնալու, չգիտեմ, սրանից հետո ուր եմ գնալու, չգիտեմ։ Գյուղում ազատ է եղել, բայց ստեղ այդ ազատությունը չկա, ինչքան էլ մարդիկ քեզ ընդունում են, մեկա զսպվածություն պետք է լինի։ Տուն, ազատություն, զսպվածություն, սրանք բանալի բառեր են խոսացող իրական կարիքի մասին, այս փուլում կարիքի մասին, որովհետև երբ